Porsche Macan 2023 թվականի արտադրություն, գնվել է Հայաստանի ավտոսրահից, դեռ երաշխիքի մեջ է, տուրբոն է, 2 լիտրանոց շարժիչն է, 256 ձիաուժն է, ամենահուսալի շարժիչներից մեկն է, ագրիշկեքը Michelin, մեքենան ընդհանրապես վթարված չի, գնվել է Հայաստանի ավտոսրահից, 15,000 կիլոմետր են քշել, մոնիտոր 1, մոնիտոր 2, սենց պստիկ մոնիտոր, դե Porsche-ի ստիլը, սենց միշտ մնում է ցիֆրավոյից աջ։ Ամենները շատ սիրուն է, պանորամա մեծ ունի, կոշ սենց կտորով համադրություն է, մեքենան շատ թարմ վիճակում է։ Այս մեքենան 2 տարի առաջ, պատմությունը ասեմ, այս մեքենան 2 տարի առաջ իմ մոտ ա եղել։ Սալոնից ես եմ անձամբ հանել։ Կհիշեք, որ ասում էի ով ա ուզում ու գնացի ցույց տվի սալոնից։ 85,000-ով եմ վաճառել, հիմա վաճառում եմ 68,000-ով, որովհետև քշած է 15,000 կիլոմետր, բայց սպասարկվել է սալոնում մի անգամ։ Սա ընդհանուր տեսքը մեքենայի, տուրբոն, սենց սիրուն երկու գլուշից ելներով է, շատ սիրուն ավտո է, ու պլյուս երաշխիքի մեջ է, ու պլյուս վթարված չի, ու պլյուս գերազանց վիճակում է գտնվում։ Այն որ ուզում ես տան հուսալի ավտո առնես կնոջդ, իդեալական վարիանտ է։ Այն որ սրանից թարմ, սրանից իդեալական տարբերակ Porsche Macan-ների մեջ չկա հայաստանյան շուկայում։ Ներքևը համար կա, մեքենաները ստեղ է։ Արի, վերցրա, տար։